Ախալքալաքի ժողովում տեղի ունեցավ Սակրեբուլոյի ֆինանսաբյուջետային հանձնաժողովի, ունեցվածքի կառավարման, բնապաշտպանների և ագրարային հարցերի հանձնաժողովի, տարածքատերիտորիալ պլանավորման և ենթակառուցվածքների հանձնաժողովի համատեղ նիստ։ Նաև օրակարգի ժամանակ Գեորգի Պետրոսյանը հարց բարձրացրեց գյուղատնտեսական աշխատանքների հողագործության մեջ թունաքիմիկատների օգտագործման օգուտի և վնասի մասին, թե ինչքանով է դա բավարարում ոչ վնաս լինելու պատճառը։ Դա հիմա թե բա Ախալքալաքի Սակրեբուլոս մունիցիպալիս կոմիսիայից էրթողունից ցուդովան սուրանի կողմից օրիսակի թրի Ախալքալաքից մունիցիպալիս որ դեռ ժիտից բյուջե չի ցույց շետանա դա վեորարի Ախալքալաքից մունիցիպալիս Սակրեբուլոս արսեունի Սակրեբաշարժունի քոնեբի Սակրեբուլոս նուսկից դամքից եվան մի տարի մանքրեբ թխով 17 խայրո տեսակի թրի գաբրի։ Ողջունում եմ բոլորիս։ Քաղաքապետարանը մշտական ներկայացրել է բյուջեի փոփոխության նախագիծ։ Փոփոխությունը վերաբերում է հետևյալ աշխատանքների մասով։ Ընդհանուր փոփոխությունը 730 271 լարի չափով գումար է և վերաբաշխված է հետևյալ աշխատանքների մասով։ Առաջի կետով ունենք ուրեմն 50 հազար լարի չափով գումար, ուրեմն Ազատության փողոցում գտնվող այգու մեջ նոր էկրան տեղադրելու համար, որի համար պահանջվել է 50 հազար լարի չափով գումար։ Երկրորդ կետով, ուրեմն 1100 լիտրանոց աղբարկների ձեռքբերման համար 150 հատ պահանջվել է 161 520 լարի չափով գումար։ Մեր Ախալքալաքի սերվիս կենտրոնի ցենտրի համար ուրեմն նամակ ենք ստացել, ինչպես գիտեք, դիզվառելիքի թանկացման հետ կապված վառելիքի ուրեմն հոդվածում գումարի քչություն է դիտարկվում, ըստ այդմ 90 հազար լարի չափով գումար ավելացվել է հոդվածը։ Ինֆրաստրուկտուրայի ծառայության կողմից ուրեմն ներկայացվել է նամակ, ըստ որի պահանջվել է 428 751 լարի չափով գումար հետևյալ աշխատանքների մասով։ Առաջի կետով ականայի հասարակական կենտրոնի աշխատանքների համար 17 500 լարի չափով գումար է պահանջվել, Ազատության մանկապարտեզի մասնակի վերականգնողական աշխատանքների համար 25 690 լարի չափով գումար է։ Եվ գյուղի օգնության ծրագրին տեղական բյուջեից համաֆինանսավորում 488 հազար լարի չափով գումարի։ Ուրեմն կառավարության 18.08 2026 թվականի 1137 որոշման համապատասխան մեր բյուջեին ուրեմն ավելացվել է 600 հազար լարի չափով լրացուցիչ գումար, որում նախատեսվել է գյուղ Դուռնաշեթի ծխածածավի պատի վերականգնողական աշխատանքների համար ջրամբարի։ Եվ կառավարության մեկ այլ որոշման հիման վրա հանրային դպրոցների վառելիքի ձեռքբերման համար նախատեսվել են լրացուցիչ մեծ գումար է նախատեսվել 160 679 լարի չափով գումար 161 տոննա ուրեմն բրիկետներ ձեռք բերելու համար։ Ընդհանուր փոփոխությունների արդյունքում մեր փոխանցիկային մնացորդը 363 լարի չափով գումար է, բյուջետը եկամտային մասով 43 միլիոն 273 հազար 168 լարի չափով գումար, ծախսային մասով 50 միլիոն 496 հազար 761 լարի չափով գումար։ Փոփոխությունները այսքանն էր, եթե հարցեր կամ փոփոխություններ կապված, խնդրեմ։ Մարդիկ հարցեր կան, ասենք գյուղատնտեսության մեջ էլ որ քիմիկատներ որ օգտագործվի գոլա մեր թարֆեն ինչ որ մեկ կոնտրոլ են տարվի, դե ինչ որ մի հսկողություն են կա, վերջի ժամանակներս կամ մեկ կարտոշկան տարվել է, էքսպերտի երվել է, մեջ է կարող է, մարդիկ կան որ դիլետանտ են, նոր են սկսել, շատ կուտան նյութը, քիչ կուտան, որովհետև մարդիկ խոսին որ վերջի ժամանակներս մեր շրջանի մեջ է, թեկուզ փեթայգը, թեկուզ ինչ որ այլ ծիլիները կամացին քերջենան կապ ունին իրան հետ, թե չունին, այդ հարցին դուք համիկային եք պատասխանել կամ եթե չէ, ինչ է, կարելի է ճշտենք, դա ինչ ձևի գործընթաց կեշտարի, ինչ ձևի արի, ինչ ձևի արի ընթացք է։ Ինչ որ ապտեկներն ինչ խեն, չէ, մերնիսկը վառնես ու այդ տեղերը կոնտրոլ կտանի ընդհանուր սա պետությունը։ Համ ինչ-որ էս համի օգավորնամ քիչ ինչ-որ բաց թողած էլի չի, այնտեղ հատուկ ցուցակներ գալին, որ հիման վրա դու կենաս քարտոլիկ մաշակի կամ մնացած ինչ-որ կա։ Մենք քարտոլ մաշակելու մեջ այդ դեղ կենաս։ Ես հայ առաջարկություն եմ կայնակ, մեկ քանի հատ քարտոլներ այդպես հավաքենք, ճամփենք, աշինք դե մեջ ինչ պարունակում նյութ կա, որ խոսքը ինչ մեջը ինչ կան յարի կամպանի նյութերը, մարդը սիրոդե, մի սիրոդե, Կոմիսիա օր որոշենք, հանդիպում կազմակերպենք, հրավիրենք այդ ծառայությունը, մենք Ախալքալաքի, որ նոր հսկեղ է, պարենային հսկողության ծառայություն կա, ու աշխատանքի ժամանակ հարց տանք պրոֆեսիոնալ ձեր կողմից, հետաքրքրող անձանց կողմից, թե մեր շրջանում ինչ իրավիճակ է, ինչպես կվերահսկվի, ոչ թե մենք իրենց պետք է խնդրենք, որպեսզի վերահսկի, դա իրենց պարտականությունն է, ինչպես են կատարում ինֆորմացիան, հա, կարող է Այդ նադզոր կպանին служբին հետ օրերին այսօրվա շրջանին տարբեր տեղեր, ասենք, աղբ լցած կամ անօրենք սարքած ինչ որ է տարբեր պրոբլեմներ կամ այդ մեքենաները ուլիցաներ որտեղ որ չկային ինդի, այդ հանդիպման օրերին служբի ղեկավարը բան քիչ բաներին ու մենք հա ճիշտ ընդունեցինք, որ այդ служբան նագրուզկա շատ ունին աշխատանք, ֆակտիչեսկի այդ ակտերը հիմա մենք տեղյակ ենք, որ նոր մարդ ընդունել եք։